Մեր բակը դա նոր տարվա հաղորդում էր։ Մենք փորձել էինք մեր սցենարային խմբին բացատրել, որ ֆիլմը լինի նրա մասին, ինչը որ մենք չենք ուզում առօրյայում լինի։ Իսկ այդ ժամանակ սկիզբ էր առնում։ Մեծ պատմություն փոքր քաղաքում։ Այդ ֆիլմը ոնց իրականություն դառավ։ Ես վերջերս այդ ֆիլմի backstage կադրերը TikTok-ում է հայտնվում ու ասենց վիրուսային տարածվում է։ 90-ականներից ես ու Արմենը դեմ ենք եղել, որ պետական բնույթ կրեն թատրոններ ու ֆինանսավորվեն պետությունից, որ ավելի ազատ պետք է լինեն, որպեսզի պետության թելադրանքի տակ չմնան։ Դերասանը կամ արվեստագետը ինչքան ազատ պետք է եղնի իր խոսքի մեջ։ Արդյոք խոսքի ազատությունը առողջ ու լավ երկիր ունենալու համար կարևոր է։ Եթե անկեղծ ես կինո չեմ սիրում։ Նկարահանվել չեմ սիրում, նայել սիրում եմ շատ։ Բարև ձեզ։ Այսօր մեր ոդկասթի հյուրն է Հրանտ Թոխացյանը։ Հրանտի հետ զրուցել ենք թատրոնի, կինոյի, իր անցած ճանապարհի, մեր բակի, խոսքի ազատության եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին եւ եթե հավանում եք, կարող եք դնել լայք կոճակը։ Գիտելիքը ուժ է, հատկապես երբ խոսքը վերաբերվում է ձեր կենսաթոշակային խնայողություններին։ Ամունձի Ագբան կարևորում է թափանցիկ տեղեկատվության հասանելիությունը, որpիսի դուք հասկանաք, թե ինչպես են կառավարվում ձեր կենսաթոշակային ֆոնդերը։ Այդ իսկ պատճառով թափանցիկությունը ու իրազեկ ներդրող կրթելը իրենց առաքելության մի մասն է։ Այցելեք Ամունձի Agba.am տեսնելով ամեն ինչ նրանց հավասարակշռված, պահպանողական եւ կայուն եկամուտային ֆոնդերի ներդրումների մասին, մանրամասն բաշխվածություններով ըստ ոլորտի, տարածաշրջանի, արժույթի եւ վարկանիշի։ Նրանք հրապարակում են եռամսյակային հաշվետվություններ եւ ամսական տեղեկատվական թերթիկներ շուկայական տեղաշարժերի մասին ֆոնդերի կառավարիչների փորձագիտական մեկնաբանությամբ։ Համեմատեք 3 ֆոնդերը նախքան ընտրելը։ Վերահսկեք ձեր ֆինանսական ապագան պարզ, ազնիվ տեղեկատվությամբ։ Իմացեք ավելին Ամունձի Agba.am կայքում։ Գնացինք։ Հրանտ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շատ շնորհակալություն, որ եկաք։ Ուրախ եմ, որ հրավիրեցիք։ Ձեզ շատ սպասում էինք ստեղ։ Շատ մարդիկ միշտ գրում էին մեզ անպայման Հրանտին կանչեք, անպայման եկեն մանկության հերոսներից եք։ Շատ ողջավորված եմ, որ հիմա ձեր հետ զրուցելու եմ։ Երբ սկսենք մեր բակից։ Հին գնանք, երբ այդ 90-ականների այդ վատ օրերի, դժվար օրերի բոլորիս այդ ամենա շատ հույս տվող, ուրախացնող պրոյեկտներից է, որ հատկապես իմ սերնդի համար, ինձնից մեծ սերնդի համար է, սաղքյանք այդ պրոյեկտը մեր հետ կմնա, որտեվ մեր ուրախության ամենամեծ կտորներից էր։ Տարօրինակ բան ասեմ, որ ես հիմա շփվում եմ, բայց իրականում մի քիչ բան եմ տանում, որ մեր բակից են սկսում, որովհետև ստացվում է, որ մնացած 20 տարիները, որոնք եղել է 70-ական, 80-ական թվականները, գնում են գրողի ծոցը։ Չէ, չեն գնում։ Իսկ այդ ժամանակ կամերային թատրոնի շինարարությունն ա եղել, որը մենք մեր ձեռքով ենք կառուցել։ Կամերային թատրոնի ծաղկունքն ա եղել այդ ժամանակ, ինքը եզակի թատրոն էր, ոչ միայն մեզ մոտ Հայաստանում, այլ Խորհրդային Միությունում ընդհանրապես, ինքը տարօրինակ թատրոն էր շատ, բայց լավ, հիմա անցնեմ մեր բակին, հետո այդ բայցին կանդրադառնանք։ Մեր բակը իմ ընկերության մտահղացումն էր, Շարմ ընկերության, ու դա նոր տարվա հաղորդում էր ընդհանրապես։ Մի գործողությունը մի մասը կատարում էր այնտեղ Բաքում, մյուս մասը ստուդիայում։ Ու մեր բակում մենք փորձել էինք մեր սցենարային խմբին բացատրել, որ ճիշտ կլինի, որ ֆիլմը լինի նրա մասին, ինչը որ մենք չենք ուզում առօրյայում լինի։ Իսկ այդ ժամանակ սկիզբ էր առնում։ Այսպես խոսալը, ռաբիս երաժշտությունը, այդ գողական մշակույթը, եւ այլն, հա։
բայց երբ որ ստուդիայի մասը դուրս եկավ, այս մնացածը հավաքվեց ու որոշվեց, որ դա պետքա դառնա, ճիշտ է, հիմա ֆիլմ են անվանում, բայց ես դա ֆիլմ չեմ անվանում, չգիտեմ ինչա։ Այ մեր բակ ես չգիտեմ ինչա։ Հերոստաֆիլմ չի, հաղորդում չի, ինչ-որ բան է, ինչ-որ լուսավոր բան է։ Հա, լրիվ ուրիշ ֆորմատ է։ Ինքը այն ժամանակ մթի տարիներն էր, բակի մշակույթներ Կորում քաղաքում։ Ու որոշեցինք, որ այդ ամեն ինչը պետքա վերականգնել։ Ու տենց գաղափար եկավ մեր բակի։ Հեղինակները այնքան շատ էին, համարյա ամբողջ շարժ ընկերությունը զբաղված էր հեղինակությամբ, գրելով մեր բակի։ Այդպես ու դերասանական կազմը մի քիչ այլ պետքա լիներ, որովհետև հերոսներից շատերին պետքա խաղային երգի թատրոնի դերասանները, երգիչները, որովհետև ամեն նոր տարվա հաղորդում էր, որ համել շատ երաժշտական լիներ։ Մյուզիկլ ավելի շատ։ Այո։ Բայց արի ուտես, որ լուսահոգի ու իմ շատ լավ ընկեր Արտուր Գրիգորյան դեմ եղավ, որպեսզի երգիչները մասնակցեն նմանատիպ ֆիլմում։ Իսկ ինչի։ Դժվար է բացատրել ինչի, որովհետև ինքը սցենարը սկզբից կարդաց իրան դուր չեկավ, ու այդպես էլ ինքը ասեց չէ ու չէ։ Ու անգամ ես իմ ընկերոջ հետ մենք զրույց ունեցանք երկար, բայց չէ։ Բայց արյուտես ինքը նկարվեց։ Հա։ Շատ հետաքրքիր էր, որ դամար Արամոն չկար, Գրիշիկ Աղախանյան չկար, էլի շատ մարդիկ չկային, Շուշոն չկար, եւ ֆիլմում արդեն որ պետքա սկսվեր, հայտնվեցին Մկոն, Հայկոն, փոքր Հայկոն, էլի լուսահոգի, հա։ Շատ դերասաններ ու դերասանուհիներ, որոնք չպետքա լինեին, որտեվ հաստատ էինք մենակ երեքով, Լալան, լուսահոգի, Աշոտը եւ ես։ Բնականաբար Խոստիկյանը եւ պատմողը իհարկե պետք է լիներ Ռաֆայել Քոթանջյանը, այդպես։ Հետաքրքիր ժամանակաշրջան էր։ Շատ հետաքրքիր ժամանակաշրջան։ Ու ֆիլմի նկարանունն էր շատ հետաքրքիր, որովհետեւ միասնություն կար, ինչ որ բաների ես դեմ էի, անկեղծ ասած, ու մինչև հիմա էլ ինձ այդքան էլ դուր չի գալիս, այդ գոհական մշակույթի մի մասնիկը, որ ոնց են խոսում, ով էր երգում, ոնց էր երգում, բայց դե հիմա այն ժամանակվա համար ու արի ուտես, որ այսօր էլ դա ընկալվում է, ճիշտ է ընկալվում։ Որպես սոցիալ-ռեալիստ։ Հա, այդ լավ է, բայց ոչ բոլորն են ձերպես մտածում, որ դա սատիրա է, շատերի համար դա Հա, օրինակ ես տես տեսակ եմ լսել, որ մեր բակը այդ ենթամշակույթը սարքեց mainstream։ Այո։ Բայց այդքան է տենց չի իմ կարծիքով, ինքը ընդհանրապես այդ ամեն ինչի վրա կոպիտ ասած ծիծաղում էր։ Այսօր բիզնեսի ամենաթանկ արժույթը տվյալներն են։ Իսկ դրանց անվտանգությունը սկսվում է հուսալի տվյալների կենտրոնից։ Մեր ոդկասթի գործընկեր Arc-Group ընկերությունը նախագծում եւ կառուցում է տվյալների կենտրոններ համաձայն միջազգային ստանդարտների, ապահովելով անխափան աշխատանք, բարձր անվտանգություն եւ ինժեներական ճշգրտություն։ Arc-Group-ը կկառուցի ձեր թվային ակտիվների ամրոցը։ Եթե դուք ներդրում եք կատարում ձեր տվյալների կառավարման մեջ, դուք ներդրում եք կատարում ձեր բիզնեսի ապագայի մեջ։ Arc-Group հիմքը վստահություն է, ապագան տվյալներ։ Ի վերջո վերջնական եղավ այն ինչ որ եղավ ու եղավ հաջող, որովհետև ֆիլմը մինչև այսօր ապրում է, մինչև այսօր կյանք ունի ու սերունդները փոխվում են, բայց ֆիլմը իրենց դուր է գալիս։ Առաջինը, երկրորդ մասը, երրորդն ու չորրորդը ավելի այն չէին, ինչ որ մենք պատկերացնում ենք, բայց առաջի երկուսը շատ են էին։ Հա։ Իսկ եթե հետ գնանք, ասեցիք, բայց հա, եթե հետ գնանք, ես տղամարդկանց ակումբ
ոնց առաջ կոչվում էր կամերային թատրոնը, իսկ այն ժամանակ ՈՒՀԱ-ի խումբը, ԿՎՆ-ի խումբը, Արա Երնջակյանը Սպորտտեխնիկ ինստիտուտի, որը որ շատ լավ թիմ էր, ընդհանրապես միութենական ամբողջ բանով, խաղերը ավարտելուց հետո եւ փակեցին ընդհանրապես ԿՎՆ-ը հեռուստատեսությունում, իրենք համերգներ էին տալիս։ Ու այդ թվում Ռոբերտներ Սահակյանց, Վիգեններ Ստեփանյան, շատ մարդիկ այն, որոնք հետագայում անուններ էին, հետո մի քիչ ավելի ուշ նրանց էր միացել Վիգենը Չալդրանյան, Միքայելը Պողոսյան, ու այդ արդեն մեր սերունդներ, մեծերը գնացել էին ու նոր շունչ էին հավաքում տղամարդկանց ակումբ։ Այդտեղ հոկտեմբերի 10-ին 76 թվի հրավիրվեցի ես ու ամենաերջանիկ մարդն էի այն ժամանակ ու հիմա էլ որ կապ ունեմ այդ թատրոնի հետ, այդ մթնոլորտի հետ, այդ մարդկանց հետ, Արա Երնջակյանի հետ, որովհետև ինքը մի մարդ էր իմ կյանքում, որը որ իմ կյանքը ամբողջովին փոխեց, մտածելակերպը ամբողջովին փոխեց, ու ինքը հարազատ մնացել է մինչև այսօր։ Պլյուս իմ կնքահայրն է։ Արան իմ կնքահայրն է, ես Լուսինեի Երնջակյան։ Ու թատրոնի շինարարությունը սկսեց, դա այնքան երկար է, չեմ ուզում շատ մանրանալ դրա մեջ, բայց ի վերջո Կենտկոմում այտենց կառույց կար այն ժամանակ էլի սովետական, որ ասեցին տղաներ, հետ ինչ դուք հավաքվում եք աուդիո վիզուալ էքսպերիմենտի ակումբներ, բաներ, երեկոները, դա նոր բաներ է։ Հա, դա տարօրինակ բաներ է։ Եկեք դուք բեմի վրա ինչ որ բաներ եք անում, չէ՞, ասենք, ասեն դե կոչվեք թատրոն բրծեք։ Այտենց մենք դառանք թատրոն, ու որպեսզի անունը լինի ոչ ստիպողական, ոչ էլ պարտադրող, կոչեցին կամերային թատրոն։ Հիշելով, որ Մոսկվայում Ցայիրովը կամերային թատրոններ բացել, ազգությամբ հայ։ Հա։ Համար մենք էլ կոչվեցին կամերային թատրոն։ Որը ապրում է մինչև այսօր։ Այո, հիմա ինքը բնականաբար արդեն ես չեմ էլ կարող ասել, որ սերունդն է, բայց էլի հաջող սերունդ է շատ։ Մի քիչ փոխվել են իրենք ներկայացումները մի փոքր այլ են, բայց էլի շատ լավը, իսկ մեր սերունդը 90-91 թվին գնաց թատրոնից, որովհետև ժամանակները փոխվեցին, կարգերը Հայաստանում փոխվեցին ու մենք լինելով երիտասարդ կողմնակից էինք նրան, որպեսզի թատրոնի ձևն էլ փոխվի, ավելի գնանք դեպի կոմերցիան, հա, լայնացնեք, պետական սիստեմից դուրս գանք, բայց Արան Երնջակյան մնաց հավատարիմ իր ստեղծածին ու այդ գիշեր ամենատարօրինակ գիշերն եղավ իմ կյանքում, երբ որ որոշում պետք է ընդունեի մնալ թե գնալ, ու որոշեցի գնալ թատրոնից։ Իսկ ոնց եկաք այդ որոշմանը, ինչ էր տարօրինակ։ Ծանր, դժվար էր, որովհետև դա ամբողջ մի կյանք էր այդտեղ դրած։ Ընդ որում ասեմ, որ թատրոնում երբ որ հավաքվեցինք, թատերական կրթությամբ ամենամարդ չկար։ Միքայել Պողոսյան եւ Եվգենիան Պատմամոգովը, որ թատերական կրթություն ունեին, Վիգենը Չալդրանյան։ Հա։ Մնացածս ու արդեն որ պետքա բացվեր որպես պետական թատրոն, այն ժամանակ, չգիտեմ հիմա ոնց է, բայց այն ժամանակ թատրոնի առնվազն 85-90%-ը պետք է ունենային թատերական կրթություն։ Ու մենք տարբեր ստուդիաներ ունենալով մեր մասնագիտությունը, ես մանկավարժականն եմ ավարտել Բրյուսովի անվան,
Այնտեղ կային պոլիտեխնիկի տարբեր ֆակուլտետներից, կոնսերվատորիայից, բժշկականից, տարբեր բուհերից մարդիկ ու մենք տարբեր ստուդիաներ ընդունեցինք, ավարտեցինք, այդպես դարձանք մտամ դերասան։ Բայց դարձակ։ Երբ որ գնացի 91 թվին, ինձ համար ուրիշ թատրոն այն ժամանակ չէր կարող լիներ, որ ասենք դուրս գա այս թատրոնից գնայի որևէ ուրիշ թատրոն։ Հա։ Դրա համար դպրոցում էլ արդեն դասավանդել էի 8 տարի Հուշականի միջնակարգ դպրոցում։ 91 թվին որոշեցի զբաղվել բիզնեսով ու Միացյալ Նահանգներում լինելով ծանոթացա Կարպիսեկ Տիտիզյան, որին իմ հրավերով եկավ Երևան։ Իրան չէին թողնում, որտեղ ինքը դաշնակցական էր։ Այն ժամանակ սովետական ժամանակ 89 թվի մասին ենք խոսում։ Իստրոյկյան սկսել էր, բայց մեկը չէին թողում։ Հեշտ չէր։ Հա։ Ինքը եկավ Երևան, ասեց, լսի, արի իմ բիզնեսի մի մասնիկը բացենք նաև Երևանում։ Այնուհետև դա առաջինն էր Երևանում։ Ավիո բիզնես չկար հələ։ Տոմսերի վաճառք։ Տոմսերի վաճառք, չվերթների կազմակերպում։ Մի խոսքով տենց հայտնվեց Լևոն Travel-ը Երևանում։ Հա։ Ես էլ մնացի տնօրեն։ Շատ Այդպես շարունակվեց մինչև 93 թվի վերջը։ Մոսկվայում իմ սերնդակիցներից կամերային թատրոնի էլի երկուսին հանդիպեցի, Արմենին Համբարձումյան ու Արմենին Մազմանյան, Լուսահոգի Մազին։ Զրուցում էինք, Արմենի հետ երեկոյան ընթրիքի էին գնացել, ասի գիտես Արմեն, տարօրինակ բան է կատարվում, ամեն օր գրպանս լցվում է այս գործին, բայց տեղիցս ինչ-որ բան պակասում է։ Հա։ Ասեց իմ մոտ էլ, ասի եթե պատրաստ ենք, ես պատրաստ եմ, վերադառնանք դեպի այն նրան, ինչը որ մեզ համար հոգեհարազատ է։ Արմենը համաձայնվեց ու մենք որոշեցինք ստեղծել ներկայացում։ Դիմեցինք Միքայելին Պողոսյան, որին նույնպես բերեցինք, Արթուրին Սահակյան վերադարձրեցինք, Վահրամ Սահակյան ավելի երիտասարդ էր, բայց գոնե իր գրածին մենք կողմ էինք։ Հա։ Այդպես ստեղծվեց Խաթաբալադան։ Լեգենդար։ Ու ես գնացի Լևոն Travel-ից, երբ որ հանձնում էի Կարպիսին, ասեց դու հիմար ես, էշություն մի արա, ով կթողի այդքան փողը կգնա, ասի Կարպիս, Թատրոն, որտեղ փող չկա։ Ես կգնամ։ Ու տենց ստեղծվեց Խաթաբալադան, որը խաղացվեց ցավոք սրտի շատ քիչ։ Ինտերիերի դիզայնը միայն գեղեցկության մասին չէ, այլ գրագետ մտածված միջավայրերի։ Ըստ վերջին հետազոտության տվյալների, մարդիկ իրենց ժամանակի 90%-ը անց են կացնում փակ տարածքներում, աշխատանքի վայրում, տանը կամ օրինակ սրճարանում։ Այդ իսկ պատճառով ճիշտ մտածված միջավայրը անմիջական ազդեցություն ունի մեր մտածելակերպի, մեր մտածողության, զգացողությունների եւ ապրելակերպի վրա։ Լավ ճարտարապետության ու դիզայնի շնորհիվ մարդն ավելի արդյունավետ է դառնում, հանգիստ եւ լիարժեք։ Մեր գործընկեր Futurist Architects-ն արդեն 17 տարի է նախագծում է տարածքներ, որոնք բարձրացնում են կյանքի որակը, համադրելով էսթետիկան, ֆունկցիոնալությունը եւ մարդու հոգեբանությունը։ Futurist Architects կերտելով ապրելակերպ։ Բայց Խաթաբալադան մեր մշակույթի մեջ չեմ վախենա ասեմ, որ հեղափոխական էր։ Հա։ Որովհետև համ մեր բակն էր, կոչենք իրան ֆիլմ, ուրիշ անուն չունի, ինքը հայտնվեց այն ժամանակ, երբ որ անսպասելի էր։ Իրան չէին սպասում, ինքը այլ կերպ էր, ֆիլմեր չէին նկարվում, վաղուց արդեն, սովետական ժամանակվա ֆիլմերն էին, ու հանկարծակի տենց մի բան հայտնվեց, բան արեց, մարդկանց կողմ որոշում։ Հա, շոկի մեջ էին մարդիկ, ասում են ո՞ս կարելի է բարձրացնել բանը։ Որովհետև թատրոնում
նմանատիպ ներկայացումներ չկար։ Հա։ Այդ ձևի, այդ որակի եւ այլն, ու Խաթաբալադանը իր մեծ ազդեցությունը թողեց ժամանակ։ Նաեւ այդ կոնտեքստով։ Այո, Ու այսօր Խաթաբալադան նայում ես ոնց որ հենց այսօրվա մասին է լինի։ Այսինքն ինքը ժամանակի մեջ մնացել է։ հա։ Նենց խոր հարցերի ա կպել, որ նայում ես ասում ես այսօր է։ Հենց հիմա էս է կատարվում, էլի։ Մի պերիոդ ես նայում էի, ընդհանրապես ես չեմ սիրում իմ ներկայացումները նայել վիդեոյով, Հա։ որովհետեւ վիդեոյի վրա ներկայացումը մոտ 25-30% կորցնում է նրանից, ինչ եղել է բեբի վրա։ Դամար Խաթաբալադան ես չէի նայում, հետո նայեցի ու մտածում էի, որ կարող է այսօրվա սերունդը, այսինքն ձեր սերունդը, Հա։ ավելի երիտասարդ, անգամ ձեզանից մի քիչ ավելի մեծ, ինքը հասկանա Խաթաբալադան, որտեվ Լենին կա մեջը, էս կա, այն կա, բայց արի ու տես, որ Դե անունները կարանք փոխենք։ Պատմությունը նույնն է մնում։ այդպես մեզ դուր եկավ, որոշեցինք երկրորդ անել։ Երկար մտածում էինք Արմենի հետ Համբարձումյան, որը պրոդյուսերն է բոլոր մեր գործերի, բոլոր նրա հետ, ինչիով ես զբաղվել եմ, ու մենք ամենամտերիմ ընկերներն ենք Արմենի հետ։ Մենք Արմենի հետ ընկերներ ենք 60 տարի։ 60 տարի։ 60 տարի։ Փոքրուց, որտեղ մեր մայրիկները իրար հետ էին աշխատում, ու մենք սկսած մանկապարտեզից տենց ու մի օր կարդացել էի Բուրատինոն, Հա։ Արմենին ասի լսի, շատ տարօրինակ բան է ասում, համ Բուրատինոն է Հյուսնի որդի, համ Հիսուսն է Հյուսնի որդի, իրանց կենսագրության մեջ ինչ-որ նման բաներ պետք է գտնել։ Դա շատ տարօրինակ բան եմ ես ասում, բայց մենք փորձեցինք գտնել, այդպես ստեղծվեց Ժանգոտ Բանալին։ Հմ։ 97-ի վերջ։ Գրվեց 98-ին փորձերը սկսեցինք, հերթական փորձի օրը զանգ տվեց Արմենի կինը, ասեց դուք ինչ փորձ, դուք հեռուստացույց նայում եք, դուք տեսնում եք ինչ է կատարվում երկրում, դե մենք անջատված ենք ամեն ինչից։ Դա հոկտեմբերի 27-ն 99 թվի։ Հմ։ Ու այն ինչ որ մենք տեսանք, այդ ողբերգությունը, իսկ Ժանգոտ Բանալին ավարտվում էր նրանով, ինչով ավարտվեց 99-ի հոկտեմբերի 27-ը։ Այսինքն ոնց որ մենք դա կանխազգացել էինք։ Հա։ Ու մի տեսակ վախ եկավ, ու մենք հանեցինք այդ ներկայացումը։ Մտածեցիք մարդիկ ճիշտ չեն ընկալի, հա։ Անկամ եթե ճիշտ ընկալեն ու տենց լինի, դա շատ վատ է։ Մի քիչ շատ ենք զգացել ժամանակը երևի։ Հա։ Ու սկսեցինք աշխատել մյուսի վրա, այդպես ստեղծվեց Միակուլպան։ Էլի ինձ համար շատ հոգեարզատ ներկայացում։ Այ Միակուլպան տարօրինակ էր, որովհետև ինքը 16 տարի ապրեց բեմում։ Մի քանի սերունդ նայել է Միակուլպան։ Անգամ անեկդոտ կար Գառնի Գեղարդ Միակուլպան տուրիստների համար։ Ինքը շատ տարօրինակ ներկայացում էր, Ինչ առումով։ որ ինքը 16 տարի մնաց բեմում ու 16 տարի երկիրը չէր փոխվում։ Ոչ մի բան չէր փոխվում երկրում։ Հա։ Այն ժամանակ, երբ որ ինքը բեմադրվեց, Լևոն Տեր-Պետրոսյանը թատրոն չէր սիրում։ Ինքը չէր գնում թատրոն։ Բայց իր կինը եկավ նայեց ներկայացումը տղայի հետ, տղան դեռ ավելի փոքր էր։ Ռոբերտ Քոչարյանը չէր սիրում թատրոն։ Իր կինը եկավ
էլի մեծ տղայի հետ, որտեղ են երկուսը փոքր էին ելը։ Նայեց ներկայացումը։ Սերժ Սարգսյանը այդ ժամանակ պաշտպանության նախարար էր։ Եկավ նայեց ներկայացումը։ Եկավ նայեց ներկայացումից հետո ասեց կուզենամ զրուցենք, թե ու մենք առանձին խմբով ու ինքը զրուցեցինք, որ ինքը ասեց մի քիչ բանակի կտորը շատ բանա սուրա։ Ասի, բայց պարոն նախագահ, տենց է բանակը։ Եթե մի բան սխալ է ներկայացման մեջ, ասեք հանենք, ասեք ուղենք։ Եթե մի բան չափազանցնում ենք։ Մտածեց, ասեց դե կա այդ երևույթները, ասի ուրեմն ներկայացումն էլ կա։ Ասեց լավ, ես բան չունեմ ասելու, ես դրա իրավունքը չունեմ, ուղղակի իմ կարծիքը հայտնեցի։ Շնորհակալություն կարծիքի համար։ Ու ներկայացում մնաց, մեկ էլ մի օր ասեցին ինքը ուզում ա գա նորից նայի, երբ որ վարչապետ էր։ Հետո նայեց, երբ որ նախագահ էր։ 3 անգամ եկել է։ 3 անգամ եկել է ու 3 անգամ ասել, բան չի փոխվել ներկայացումը, ինչ ասի երկրում բան չի փոխվել, ներկայացման մեջ չի կարա փոխվի։ Ասի, որ չի փոխվել, դա իմ մտածելիքը չի, դա ձեր մտածելիքն է։ Ձեր նախորդի ու նրա նախորդի, որ երկիրը չի փոխվում։ Տարօրինակ է, բայց դա տենց է։ Միայն 17 թվին մենք որոշեցինք մեակուլպայի շարունակություն անել, մեակուլպա 2-ը։ Ու եթե մեակուլպա 1-ում բոլոր հերոսները գալիս էին նախկինից, Գյոտե, Հիտլեր, Չերչիլ, Տիգրան Մեծ, Արա Գեղեցիկ, եւ ինչ-որ մեկին մոռացա, բայց կապ չունի, գալիս էին հնից։ Ապա այս մի ներկայացման մեջ մենք մեր հյուրերից մեկին բերեցինք ապագայից։ Դա որովհետև մենք ուզում էինք մյուս այդ կերպարի բերանից հնչի են, ինչպիսին մենք ենք տեսնում մեր երկիրը։ Ապագայում ինչ կդառնա, եթե ասեն շարունակվի։ Դա համար 2090 թվի նախագահին բերեցինք Հայաստանին։ Դա դեռ 17 թիվն էր։ Հա։ Ու այնտեղ ժուրնալիստները հարցեր էին տալի նախագահին, շատ տարօրինակ։ Նախագահան պատասխանում էր իրանց մոտ։ Դա զարմանք էր, որովհետև մենք էինք անում, մեզ համար էլ զարմանք, դրան կհասնենք, թե չէ երբևիցե։ Ինչ քանակի կդառնա հայրենիքը, ինչ չափսերի կդառնա եւ այլն, շատ հարցեր կային ու շատ հարցերի պատասխան։ Ու եկավ 18 թիվը, երկիրը փոխվեց։ Հերթական անգամ 91 թվի համեմատ էլ նորից երկիրը փոխվեց։ Երիտասարդներ եկան եւ այլն։ Ու ներկայացումը իր ակտուալությունը կորցրեց։ Հա։ Մեզ տենց թվաց։ Հետո շարունակվում էր ներկայացումը խաղացվել, բայց արդեն այն ռեակցիան չէր, ինչը որ կարող էր ունենալ, ինչ որ բաներ փորձեցինք փոխել, ինչ որ բաներ հանել, ինչ որ բաներ ավելացնել, բայց զգացինք, որ դա ի վնաս ներկայացմանն եւ հանեցինք ներկայացումը խաղացանկից։ Չնայած հանդիսատեսը լավ գալիս էր, դա չէր պատճառը։ Պատճառը մենք ենք, պատճառը ներկայացման։ Զգում եք, որ էլ ակտուալ չի։ Հա, էլ ակտուալ չի, ու մանավանդ որ մարդ, որը եկավ ղեկավարի այս երկիրը, հիմիկվա վարչապետը, 96 թվին ինքը առաջինն էր, ով գրեց Խաթաբալադայի մասին։ Իսկ ինչ էր գրել։ Ինքը գրել էր Հրանտ Թոխածյանը,
եւ Միքայել Պողոսյանը բեմադրեցին Խաթաբալադան, որ Մալբորո լայթ ծխեն։ Վերջ։ Այդ ես իրան այն ժամանակ հարցրեցի, ասի, եթե գրեիք, որ ներկայացումը վատ է, դերասանները վատն են, պիեսը վատն է, ռեժիսորը վատն է, ես երբեք ինձ թույլ չի տալիս ձեզ զանգեի։ Հա։ Բայց որ գրում եք Մալբորո լայթ ծխել, դուք ինձ բացրեն խուժան եք անվանում։ Այսինքն փող աշխատելու միջոց է արագ, հա։ Ուրիշ ոչ մի բան, այդ ներկայացում, ոչ մի բան, դա ահավոր բան էր։ Ու երբ որ ինքը դարձավ երկրի վարչապետ, ես մեծ կասկածներ ունեի, որ այդ լրագրողը կարողանա այս երկիրը խելքի բերել։ Ու դրա համար ինձ համար ոչինչ չի փոխվել երկրում։ Ոնց են 3-ը, անենց էլ այս մեկը։ 4 հատ մարդ ղեկավարում են երկիրը, որենք ես մա կարող վատ բան ասեմ, բայց ըստիս 4-ից ոչ մեկը այս երկիրը չէր սիրում։ Անենց, ոնց որ պետք է երկրի ղեկավարը սիրի երկիրը։ Ու ես իմ կարծիքը հայտնել եմ 4-ին էլ։ Հա։ Եվ ներկայացումներով առաջերտին եւ երբ որ հանդիպել ենք։ Հիմա դրա համար ինձ շատերը այնքան կա, այնքան բան են գրում հազար բան։ Սրա մարդնա, նրա մարդնա, սրա այն։ Ես միշտ հասկանում եմ մի բան, որ պետքա վաստակես այնքան ու քո անկախությունը պետքա լինի այնքան, որ դու քեզ թույլ տաս այն ամենը, ինչ որ ես ինձ միշտ թույլ եմ տվել։ Թող մտածեմ, որ լացող դերասանա, ձեռը մեկնած սրա, բանն էր սպասում նրա բանին։ Ես երբեք չեմ սպասել։ Լևոն Թրաբլուտ լավ ունեցել եմ, ներկայացումներս լավ խաղացվել են ունեցել եմ, Մոսկվայում անընդհատ նկարվել եմ ունեցել եմ, դա մա ես ինձ շատ լավ եմ զգացել։ Հա։ Ու կարիք չունեք ոչ մեկի մարդել։ Հանգիստ կարող էի խոսալ իրանց հետ։ Հա։ Որովհետև երկրորդ ու երրորդ նախագահին ես ասեմ, ինչի չեք շփվում ժողովրդի հետ։ Որովհետև ձեր վրա մեծ բեռ են գլորում, որին դուք անտարբեր եք վերաբերվում, բայց վաղը մյուս օրը դա ձեր դեմ է ռուս գալու, այդպես էլ եղավ։ Այսօր չեն սիրում այդ երկու նախագահին, առաջինն էլ առանձնապես, բայց այս երկուսին չեն սիրում։ Ու իրանց վրա ավելի շատ մեղք են բարդում, քան այն մեղքը, որ իրանց վրա կա։ Իրանք մեղավոր են, ահավոր մեղավոր են, բայց էլ ավելի իրանց գնահատականը իջացնում են, քան կարող է լինել։ Ու ես շատ եմ վախենում, որ նույնը լինի սրա հետ։ Վաղը մյուս օրը հիասթափվի ժողովուրդը, որովհետև այնքան նման էր 18 թվի հեղաշրջումը եւ 90 թվի հեղաշրջումը, երբ երկու լիդերին ժողովուրդը ընտրեց մոտ 90%-ով։ Ու 80 քանից խոսքով մեծամասնությամբ, շատ մեծամասնությամբ ընտրեց։ Ու դա իսկապես մեծամասնություն էր, ոչ գրած էր, ոչ առած էր, ոչ այլն, բայց առաջին նախագահան դիմացավ ընդամենը 5 տարի, 5 տարի հետո սկսվեց բողոքը իր դեմ։ Նույնն էլ հիմա սա մի քիչ ավելի երկար դիմացավ, բայց դա Աստված ես ամենամեծ սխալը լինեմ, դա Աստված։ Դեպքեր ալնում են, որ ուզում ես, որ սխալ լինես, որովհետեւ եթե ճիշտ լինես, ոչ մեկ դրանից չի շահում։ Գիտեք, ինչի Խաթաբալադանում միակուլպաները նայեցին հանդիսատեսը, սիրով նայեց, ընկալեց ու մինչև վերջ նայում էր, իսկ ժանգոտ բանալին չէ։
Չնայած դա Վահրամի ամենալավ գործն է, իմ ամենասիրած գործերից մեկն է, որպես պիես, Ժանգոտ բանալի։ Որովհետև այն 3 ներկայացման մեջ վերջում կար լույսի կտոր, Հա, անպայման։ Անգամ Խաթաբալադան, որը որ չեն գտնում այդ լույսը, որտեղ պոետը, որը հոգին վաճառել էր սատանային, այդ այնց մնում է գետին, բայց Միքայել Պողոսյանի վերջի իտալական երգն էինք դրել, ռոմանսը, որը որ այդ լույսն էր տալի, որը կապ չուներ ներկայացման հետ։ Բայց այդ լույսը տալիս էր, միակուլպայում նույնն էր։ Վերջում այդքան բանի մեջով անցնելուց չինովնիկը, որին ներկայացնում էր Սամսոն Ստեփանյան, դիմում է էլ նորից միջազգային կազմակերպություններին, Ռոմի Պապին, նրան, որ այդ հողերը մերն են։ Ես վստահ եմ դրա մեջ ու վերադառնելու են մեզ։ Այ երբ մենք ձեզ կասենք, լույս կար, որտեղ ներկայացումը հողերի մասին էր։ Ու գործողությունները կատարում էին 2015 թվին, 100-ամյակին 2002 թվից էին արել ներկայացումը։ Դա շատ հետո էր բայց թվում։ մինչև այդ ապրեց։ Մինչև մնաց։ Իսկ Ժանգոտ բանալիում իմաստը հետևյալն էր, որ գիտեք ժողովուրդ, մենք վատ ապրել ենք, վատ ապրում ենք ու վատ ենք ապրելու։ Ու որևէ լույս Չկա։ չէր տևում, ասես լույսը մարում է։ Հանդիսատեսի համար, որը դա գիտի, դա անկալելի է։ Ինքը չի ընդունում դա։ Ու դրա համար շատ բան վերաբերվեցին։ Դե ուրիշ դեպքում ապրելու պատճառ երևի չկա։ Միգուցե ժամանակից շուտ էր Ժանգոտ բանալին։ Վատ ժամանակ էր 2008 թիվն էր, էլի խառն էր երկիրը, խոսքով։ Իսկ չեք մտածել հիմա դնեք։ Մտածել եմ վերականգնեմ։ Վահրամը դեմ է, Ինչի։ չի ուզում հանին վերադառնա, բայց ես շատ եմ ուզում։ Ժանգոտ բանալին մանավանդ շատ եմ ուզում։ Միակուլպաները այդքան չէ, ինչքան Ժանգոտ բանալին։ Տեսնենք։ Հետաքրքիր կլիներ այսօրվա կոնտեքստում այդ ամեն ինչը տեսնել։ Իսկ ձեր կարծիքով այսօրվա մեր, գիտեմ, երկիրը, հասարակությունը ավելի շատ որ պիեսին է նման։ Թե դեռ չկա տենց բան գրած, նոր պետք է ստեղծվի։ Ես այն օրը մի անգամ ամիս չէ, մի քանի օր առաջ պատահական YouTube-ում հանդիպես միացրեցի ու միակուլպան էին նայում։ Հա։ Իսկ երկրորդի ձայնագրությունը Արտուրի Մոտ-Սահակյան կար։ Մենք դա հենց այնպես նկարել էինք մեր աշխատանքային, Արտուրից խնդրեցի, վերցրեցի, դա էլ նայեցի։ Միակուլպային նման։ Բայց առաջինին։ Մի փոքր ուղումներով, բայց նման է։ Իսկ ինչ կփոխեիք։ Պիեսում տերև Պիեսում, որ ավելի դառնար մեր իրականության նման։ Ներկայացման մեջից, երկրորդի մեջից ապագայի նախագահի կերպարը կհանեի, դեռ շուտ է։ Հա։ Կմցնեի այսօրվա ղեկավարի կերպարը։ Չնայած ներկայացումները երբեք չեն եղել որևէ մեկի մասին։ Հանդիսատեսը նմանացրել է թե Խաթաբալադան, թե Միակուլպա մեկը, թե երկուսը, թե Առաքելը, ինչ որ իշխանության հետ, իշխանության որևէ մեկի հետ, բայց մենք այդ բանը չենք արել, որտեվ վաղուց էր մի անգամ ինձ հարցրեցին, իսկ ում մասին է այս կամ այն ներկայացումը։ Ես ասում էի, որ ոչ մեկի մասին է, որովհետև
իշխանությունը շատ փոքր է, որից իրանց մասին ներկայացում անեն, կամ որևէ մեկը ներկայացում անեն։ Իրանք չեն հասել այն մակարդակի, որ իրանց մասին ներկայացում բեմադրվի կամ ֆիլմ բեմադրվի։ Ֆիլմերը ինչ որ մեկի մասին լինում են այդ դեպքում, երբ որ այդ ինչ որ մեկը դրան հասնում է, դրան արժանի է։ Որովհետև եթե մենք անգամ մեր բեմադրությունները նայենք, մեր ֆիլմերը նայենք, լիդերներից Ալեքսանդր Մյասնիկյանի մասին ֆիլմ կա, ուրիշ ելում կա։ Այս վերջերս Վազգեն Սարգսյանի մասին նկարվեց։ Դա առանձին, դա մի կողմ եմ թողնում։ Անգամ խորհրդային ժամանակ։ Հա։ Իրա մասին կար, որովհետև որպես երկրի ղեկավար ինքը իր շատ վատ կողմերով, որպես սովետական պրոպագանդա, բայց մյուս կողմից ինքը այնքան բան արեց Հայաստանի համար։ Այն մարդկանց բերեց Հայաստան, վերադարձրեց Սարյան, Սպենդիարը, որ ու էլի անուններ կարող եմ տալ։ Իր ժամանակ ինքը փրկեց Չարենցին, Հա։ ինքը փրկեց Սարդարապետի հերոսներին, Սելիկովին եւ այլն, եւ Փիրումյանին եւ այլն եւ այլն։ Այդ մարդը կարողացավ։ Իրեք լեգենդ կա իր մասին, որ ընդհանրապես Մյասնիկյանին անունը Կրավավի Սաշկա էր։ Շատ տարօրինակ է, ինքը Բելարուսում է հաստատել սովետական կարգեր, արյունով։ Հա, դաժան։ Այո, գնդակահարություններ եւ այլն եւ այլն։ Ու դրա համար իրան Ստալինը ուղարկեց Հայաստան, որպեսզի խելքի բերի Հայաստան։ Ինքը որ գալիս է Մասիստ կայարանում իջնում է գնացքից, անմիջապես աչքի Արարատն է ընկնում, ինքը կյանքում Հայաստանում եղած չի լինում։ Ռուսաստանում ծնված մեծացած տղա։ Ինքը նայում է Մասիսին, մոտ կես ժամ 40 րոպե։ Ու այդ Կրավավի Սաշկայի աչքերից սկսում է արդյունք գալ։ Ինքը իր կողքի մարդկանց ասում է ես տանն եմ։ Պարադոքսալ բան է, տարօրինակ բան է, բայց դա տենց է։ Ու դրա համար էլ ես իրան հարգանքով եմ վերաբերվում այն մնացածի համար, ինչով որ ինքը արել է Հայաստանին։ Իսկ կինոն ձեր կյանքում ոնց հայտնվեց։ Եթե անկեղծ, ես կինո չեմ սիրում։ Նկարահանվել չեմ սիրում։ Հա, հա։ Նայել սիրում եմ շատ, ու շատ ֆիլմեր կան, որոնք ես հավանում եմ, որոնք նայում եմ ամերիկյան, եվրոպական, մանավանդ եվրոպական, սովետական ֆիլմեր, հին։ Բայց ինքս նկարահանվել տենց սեր չեմ ունեցել։ Կամերային թատրոնի ժամանակ մենք զբաղված ենք, այնքան ենք զբաղված թատրոնի շինարարությամբ ու ներկայացումներով, որ դրա ժամանակը չէր։ Ոչ հեռուստաէկրանին էինք մենք երևում, ոչ մեկս, ոչ էլ ֆիլմերում։ Մի անգամ, երբ որ ասեցի, որ գնացինք ստուդիաներ սովորելու, մենք 3 հոգով, 4, Լիվշից Բորյան, Ամիրագյան Գյորգին, Մայան, Ամիրյան եւ ես գնացել ենք Հայ ֆիլմի ստուդիան։ Ու Լուսահոգի Դմիտրի Քեսայանցն էր ղեկավարում կուրսը, բարեբախտաբար։ Հա։ Ու ինքը այն ժամանակ ֆիլմ նկարեց Միլիցա արշը 79 թվին, ու մենք նկարվեցինք այդ ֆիլմում։ Ընկերներս ավելի փոքր դերերում, ինձ բախտ վիճակվեց ավելի մեծ դեր առաջի հայկական մեքենայի վարորդը։ Շատ հետաքրքիր էր։ Այդ ֆիլմներ մեկ էլ 86 թվին մենք ներկայացումներ ենք խաղում Մոսկվայից հեռուստատեսությունից կենտրոնական այն ժամանակ էդ էր
կենտրոնական հերոստատեսություն ուրիշ չկար։ Ուրիշ չկար, Ռուսական ալիք ոնց որ Հայաստանում առաջի ալիք էր, ուրիշ չկար։ Ասին որ մարդիկ են եկել ու իրանց բերում են մեզ մոտ թատրոն։ Նազարն են խաղում։ Ու Արմենը Զուրաբով, որը Վրաստանում էր ծնվել, Թիֆլիսում մեծացել, շատ զիտ գրող էր։ Ինքը Սպանդարանի մասին էր գրել, համելը տենց գրքեր էր գրում որևէ հեղափոխական կերպարների, բայց մյուս կողմից իրանց ավելի ռոմանտիկ կերպարներ ներկայացնում եւ այլն եւ այլն։ Ու ինքը Մոսկվայում սկսել էր Կամոյի մասին ֆիլմ նկարել 3 սերիաlanց իր գրքի հիման վրա, որը կոչվում էր Մանալոգ Կամո, Կամոյի մենախոսությունը։ Ու եկավ Երևան, եկավ մեզ մոտ թատրոն, ներկայացումից հետո այս մարդը ինձ հրավիրեց, ասեց կուզենաք ֆիլմ նկարվեք։ Ասի հա։ Ասեց հրավիրում եմ Մոսկվա, ես ինչ օրը, ես ինչ ժամին։ Գնացի Մոսկվա, կինոպրոբաները արեցինք, ինք ասեց, ես մի հատ տարօրինակ որոշում եմ ընդունել քեզ, ուզում եմ Կամոյի դերում նկարել։ Ասի, բայց դուք նկարում եք արդեն դերակատարն եկա, ընդ որում շատ լավ ռուսական դերասան էր նկարում, չեմ ուզում անունը տալ, հիմա չկա ցավոք սրտի, ինքն էր նկարում, ասի ու ես։ Ասա, չէ, ուզում եմ նորից սկսեմ ու քեզ նկարեմ։ Ու այդպես 3 սերիաներում Կամոյի նկարը հանվեցի, հրաշք աշխատանք էր, իհարկե շատ զիլ, որովհետև այտենց կազմակերպված աշխատանք, այտենց բան, ես չէի տեսել ու այդտեղ էի նկարվում ու ինքը տարօրինակ էր, որ Կամոյի օրագիրն էր գտել Թբիլիսիում մարքսիզմ-լենինիզմի ինստիտուտում, որտեղ կար հատուկ Ստալինի բաժինը, Ստալինի գործերի մեջ գտել էին Կամոյի օրագիրը։ Ու այդ օրագրի հիման վրա ինքը գրել էր, որտեղ մենք ունենք 3 հատ ֆիլմ արդեն 60-ականներին նկարած Կամոյի մասին, Գուրգեն Թորոնսն էր խաղում։ Այնտեղ Կամոն շղ-թղ սենց կերպար էր։ Ակտիվ։ Շատ բան, իսկ մյուս կողմը Կամոյի հաշվի չէին առել։ Իր ուսանողական տարիները, իր վերջի տարիները սովետական կարգերում, որ ինքը դեսպան է եղել է առևտրական ներկայացուցիչ Պարսկաստանում, այսինքն Ստասովի փեսան է եղել, մի խոսքով շատ տարօրինակ տղա է եղել Կամոն։ Հարուստ կյանք է։ Պրինցիպի հա, ֆինանսական առումով չէ, փորձառությունների։ Այո, փորձառությանը, որովհետև ու ինքը Ստալինի համադասարանցին է եղել։ Իրար հետ են դպրոցում սովորել։ Ու Կամոյի անունը Կամո Ստալինն է դրել։ Հա, որովհետև ռուսերենում բանի ժամանակ, հոլովման ժամանակ ռադիտիլնի падеж չի ասել կավոչեվո, ասել է կամու չեմու։ Այտենց նա Կամոյա դրել անունը։ Հա։ Ինքն Ստալինն է դրել։ Ինչ որ անուն, ճիշտ է, Ստալին չէ, ավելի շուտ կամ Կոբան կամ բանը այդ Կամոյի դերասն է։ Այդքան մտերիմ են եղել, մինչև որ իրանց ճանապարհները բան են եղել, որովհետև Կամոն հասկացել է, որ ոչ ճիշտ ձևի են երկիրը շարունակում։ Հա։ Ու Թբիլիսիում մի հատ Կամոյ է եղել, մի հատ գրուզավիկ։ Ու Կամոն ընկել այդ գրուզավիկի տակ։ Չնայած վարորդ իր անկերոջ հայրն է եղել, հետո ինքնասպան է եղել, ասել է, որ ես մեղավոր չեմ, բայց կարևորը նա է, որ Կամոն չկա։ Ու Կամոն միակ հայ գործիչն է եղել Թբիլիսիում, որի որ քաղաքի կենտրոնում են հողարկավորել։ Ու երկար ժամանակ Պուշկինի այգում հենց կենտրոնում Կամոյի գերեզմանը կար։ Հիմա են հանել տարել գերեզմանը, բայց հա, ու այդ ֆիլմը ցավոք սրտի 3 սերիան մինչև պատրաստվեց, մոնտաժվեց, դե այն ժամանակ տեխնիկան բնականաբար զիջում էր այսօրվա։ Սիստեմը փոխվեց երկրների ու 3 երեկոց ցույց տվեցին այդ ֆիլմը ու գնաց։ Ընկավ արխիվ։
Ես շատ ափսոսում եմ, որովհետև լավ աշխատանք էր։ Ինքը բնականաբար սովետական բոլշևիկյան կերպար էր կամոն, Հա, չնայած կյանքի վերջում մի քիչ դրանից կողքեր ուզում գնար, բայց միևնույնն է ուրիշ սիստեմի մասին էր, ֆիլմը դրա համար ցույց չտվեցին, հետո ես շատ եմ ափսոսում։ Ու այդ ֆիլմում դա էլ է շատ հետաքրքիր։ Ինձ հետ միասին նկարահանվեց Միքայել Պողոսյան, որովհետև կերպար կար ու ես Զուրաբովին ոնց որ հուշեցի, որ ճիշտ կդի հային հայ խաղա, հա, ընդ որում այդպես դերասան ոնց Միքայելն է։ Ու Միքայելը խաղաց Վահրամի կերպարը, որը որ Մոաբիտի գժանոցում, որտեղ որ Կամոին էին տեղավորել, ինքը ցնորված էր ու Կամոն իրանից է սովորում ոնց է պետք հոգեկան խաղալ, հոգեկան լինել, հա, որովհետև Վահրամը ամբողջովին նորմալ խոսում է, բայց ցավ չի զգում։ Ու ֆիլմում Արմենը Զուրաբով մեծ բան իր վրա նստեց այդ կտորը մտցնել, ընդ որում Միքայելը հայերեն էր խոսում, ռուսերեն թարգմանում էր։ ցավ նկատի ունեք էմոցիոնալ առումով, Այո, ինքը ասում է անամենի թուրքերը երբ որ եկան ու մորթեցին իմ ընտանիքը ու իմ աշկի առաջ դա եղավ, ես այդ օրվանից ու ցավ չէի զգում, երբ որ թուրքը գնաց մարդ չկար։ Այդ տեքստը Միքայելը ասում է հայերեն ու այն ժամանակ խորհրդային միություն շաքաղացի, իսկ ռուսերեն թարգմանում էր когда они пришли, они թուրք խոսքը չէին ասում, հա, արգելված էր այն ժամանակ դրա մասին խոսել։ բայց հայերենում ինքը ասում էր։ Այո։ Ու ես կուզենա այդ ֆիլմը լիներ։ Երևի արխիվում ինչ-որ միտեղ Ռուսաստանում կլինի, չի կարող պատահի չլինի։ Ես ամենադեպս ձայնագրած ունեմ, պահել եմ ինձ համար որպես հիշողություն ու Բայց եթե կա YouTube տնենք կոնե։ երևի, չգիտեմ, այնքան անվորակա։ Թե այսօր այդ արհեստական բանականության միջոցով լինում է Երևի որակ պետք է բարձրացնել։ լավ խորհուրդ տվեցիք կան։ Հայաստանում մեր լսողների մեջ մարդիկ կլինեն, որ մեծ սիրով այդ գործով կօգնեն, որովհետև IT ոլորտից մեր շատ մարդիկ են նա։ Միջալես այդ ֆիլմում միակ տեղն է, որտեղ ինձ ճանաչողները ավելի ուշ կտեսնեն առանց մորուքի եւ առանց բեղի։ Հա։ Ընդհանրապես 85 թվից սակա։ Ու Ոչ մի անգամ չեք թրաշվել։ չէ, մենակ այդ մի անգամը ֆիլմում այն էլ թրաշվեցի մի կտոր երկու օր խաղացի, հետո ֆիլմը ստոպ տվեցին, նորից որ պահեմ երկարացնեմ, հետո շարունակեցի։ Հետաքրքիր է։ Հատ պատմություն հիշեցի, որ մենք փոքր էինք, papan է միշտ բեղեր ուներ ու մի անգամ թրաշել էր։ Եկավ տուն փոքր քուրիկը սկսեց լացել, ասաց գնա դու իմ papan չես։ Իսկ եթե ավելի ուրախ բաներից խոսենք, ինձ համար գնահատելի աշխատանքը, որ ես արել եմ երբևիցե, հաշվի առնելով կամերայինի ներկայացումները, հիմիկվա ներկայացումները, ֆիլմերը, իսկ իրենք արդեն շատ են։ Չնայած ասի չեմ սիրում նկարել, բայց բավականին շատ նկարվել եմ։ Հա, շատ կան։ Դա մանկական պրոյեկտներ էր։ Ես շատ եմ սիրում երեխաներին։ Հա։ Ու դրա համար ես թատրոնի շինարարության պատճառով գնացի աշխատել դպրոցում, որպեսզի ժամանակս ավելի շատ լինի, բայց սիրահարվեցի դպրոցին, սիրահարվեցի երեխաներին ու մեծ հաճույքով է աշխատում 8 տարի դասավանդեցի։ Ինձ համար ամենազիլ տարիներից մեկն է։ Հա։ Մինչև հիմա ես աշակերտներից եմ տեսնում փողոցում, ընդդեմ շատ հետաքրքիր էր, մի օր Լիլիթը ավելի փոքր էր, իրար հետ գնում ենք փողոցով։ Ծերուններ երկու հատ մոտեցան, բարև ձեզ ընկեր Թոխացյան։ Լիլիթը ասեց,
պապ սրանք ով են, ասի բալեցի աշակերտներն են։ Ու Արմենի հետ համբարձում եմ։ Արմենը գնացել էր Ռոստով, եղբայրն տեղ էր ապրում ահագին ժամանակ։ Գնաց Ռոստով, վերադարձավ, մի տեսակ համուրախ էր շատ, որ եղբորը տեսավ, մայրիկին տեսավ, մայրիկը եղբորը էր ապրում։ Բայց զգում է, որ մի տեսակ ինչ-որ բան իրան խանգարում է հանգիստ լինելուց։ Ասի Արմեն ինչ է եղել։ Ասես լսի, պատկերացնում ես եղբորս երեխաները հայերեն չգիտեն։ Նա շոկի մեջ էր։ Արմենը ինքն էլ էր ռուսախոս, որտեղ դպրոցն էլ ռուսական ավարտել, բժշկականն էլ ռուսական բաժիններ ավարտել, ու ընդհանրապես հայերեն այդքան էլ լավ բարձ չէր խոսում։ Ու որ զարմիկները չգիտեն հայերեն։ Մի բան պետք է անել, դու պատկերում ես աշխարհում ինչքան տենց երեխաներ կան։ Ու այդ միտքը երկուսս էլ սկսեց տանջել, մինչև ծնվեց մեր այբենարանը։ Բնականաբար սցենար էր պետք։ Մեր ընկերոջը դիմեցինք ու մեծ հաջողությամբ գրեց ու ինքն էլ մեծ ոգևորությամբ աշխատեց սցենարի վրա Հակոբին Ռուբինյան, որ հետո գնաց Միացյալ Նահանգներ, հիմա այստեղ է Պարկասու ռադիոյում աշխատում։ Իսկ կոնսուլտանտ եղավ Հակոբի մայրիկը, որը մի տարի դպրոցում էր աշխատում ու մեծ փորձ ուներ, ու իրան խնդրեցինք, որպեսզի ինքը մեզ ասի ճիշտ ձևը մատուցման Տառերի։ Մի խոսքով, այ մեր այբենարանն էր։ Բայց հետաքրքիր է, այդ պրոյեկտը շատ էր տարբերվում ձեր արած ամեն ինչից։ Շատ։ Դա մանկական պրոյեկտ էր ու երբ որ սկսում էինք, մենք մտածում էինք, որ հեսա այնքան օգնողներ կհայտնվեն եւ այլն, դիմեցին կառավարությանը, բնականաբար ցրեցին մեզ, որ դա մասնավոր պրոյեկտ է, չգիտես ինչի դա մասնավոր չէր։ Հա, ձևն էր մասնավոր, բայց մի խոսքով մեծահարուստները չուզեցին օգնել, ընկերությունները շատ հայտնի բան արեցին։ Նույնպես Մի չուզեցին։ խոսքով Արմենը արդյունաբերել լացը գալիս էր ասեց, լավ չենք անելու այս պրոյեկտը։ Ինչա մեր 2 կոպեկ փող չունենք, չենք անելու։ Ասի Արմեն անելու ենք։ Դրա համար պետքա ծախենք մեր ունեցած ամենաթանկ բանը։ Մտածեց ասեց, ինչը։ Ասի ինձ։ Արի ինձ ծախենք։ Ոնց ծախեցիք։ Ասի ես կսկսեմ անել մի բան, որը որ չեմ արել մինչև հիմա։ Ոչ թե հավանում եմ դա վատ, բայց դա իմը չի։ Բայց հիմա ես դա պատրաստ եմ անել։ Ես կսկսեմ վարել հարսանիքներ, կնունքներ, ծնունդներ, մի խոսքով։ Ու իսկապես սկսեցի վարել։ Աշխատեց ընդորում մեծ մասը անում էի դրսում։ Հա։ Փոքր մասը այստեղ։ Վերցնում էի շատ թանկ իմ վարման համար ու տվողներն էլ մի քիչ բան էին լինում, բայց մանավանդ Ռուսաստանում ասում էի դուք ռուսական աստղերին տալիս եք այդքան փողը, բայց ես էլ մեր մոտ եմ աստղ։ Ու ես չեմ կարող գամ ավելի քիչ ստանամ, քան իրենք, մի խոսքով։ Տալիս էին ու 3-4 տարի ես վարեցի, որտեղ նկարում ենք երկար 9 մասից է բաղկացած մեր այբենարանը։ Երկար ենք նկարում։ Ու ես նկարեցինք բնականաբար այդ հարսանիքների բաները վերջացան։ 4 տարի անընդհատ վարել եք հարսանիքներ, ծնունդներ ու այդ գումարները դրել եք այբենարանի մեջ, այո։ Ու մեր այբենարան պրոյեկտը արժեր $160,000։ Հա։ Ես այդ գումարը ժամանակվա համար այդ շատ մեծ ահռելի գումար էր, շատ մեծ գումար էր։ Ես աշխատել եմ այդ գումարը։ Շնորհակալություն ձեզ։ Իրոք, տենց մեծ շնորհակալություն, որ այդ ես չգիտեի, որ այդ պրոյեկտը իրականությունա դառել է դրա հաշվին։ Ու գիտեք, ես սա ասում եմ ոչ թե ու շատ կուզենամ մեծ լսողներն են, այորներն էլ ճիշտ հասկանան, սա գլուխ գովանության բան չի։
Սա նրա մասին է, որ անպայման չի ամեն պրոյեկտի մեջ գումար դրվի։ Հա, Ես մեծահարուստներին էլ եմ հասկանում կամ կազմակերպություններին, բայց այն պրոյեկտները, որոնք որ ներկայացում են ու որոնք որ արժանի են, արժի դրանց մեջ դնել, որովհետև դա մեր ապագայի համար է։ Կլինի դա ֆիլմեր, կլինի ներկայացումներ, մանավանդ մանկական պրոյեկտներ, որովհետև ես էդ էի ուզում բացատրել այն ժամանակ այդ մարդկանց, որ դա անում ենք իմ եւ ձեր երեխաների համար։ Մեր համար չի։ Մեր այբենան մեծերի համար չի, փոքրիկների համար է։ Այդ փոքրիկներին պետք էր հավաքել, իրանց նկարել, բան։ Ինքը շատ լավ ստացվեց։ Մեր այբերանը, որտեղ սիրով էինք անում ու մեծ ցանկությամբ։ Բայց այսօր ինքը հնացել է մի քիչ։ Բնականաբար, որովհետև 99-ին մտահղացում 2000 թվականից սկսեցինք նկար անել։ Դա Հիմա մի քիչ չնացել է թե տեխնիկան, թե կատարումը, թե բանը, ասենք, կոմպյուտերային օգտագործումը եւ այլն։ գրաֆիկաները, հա։ Այ այդ խոսքն էլ չգիտեի։ Գրաֆիկաները, բայց միևնույն է հենց հավեսով է նայվում։ Հա, պատկերացնում եմ։ Հետո սկսեցի հեքիաթներ անել մանուկների համար։ Մի քանի հատ ձայնագրեցինք այն ժամանակ, CD անգամ արտադրեցինք։ Մեկ էլ հեքիաթներին անդրադարձա բանի ժամանակ, COVID-ի ժամանակ, երբ որ տանն ենք, դուրս չէինք գալիս, ինչ-որ մի բան, որ ասում քոր էր գալիս, էլի Պետք է մի բան անես, հա։ պետք է արվել, ու սկսեցի բալիկներին հեքիաթ պատմել։ Լսում էին։ Դու մի ասա աուդիո հեքիաթ, լսում էին։ Քա չէ, ես լավ հիշում եմ COVID-ի ժամանակ շատերն էին դրա մասին խոսում, ձեր հեքիաթների, հա, ու շատ հաճելի էր։ Հետո մյուս մանկական պրոյեկտը այս չնգա հիշողությունների մեջ դա արդիբուկն էր, որը շատ լավ պրոյեկտ է, շատ։ Պավել կա, որը որ Գերմանիայում ապրում, ինքը ծրագրավորող է, այնտեղ խումբ կա ծրագրավորողների, ինքն էլ դրանց մեջ անգամ ղեկավարում այդ խումբը դրանով ու շատ էր ուզում Հայաստանի համար լինելով ազգությամբ հայ մի բան անել ու մտածել էր այդ արդիբուկը ու ես երջանիկ եմ, որ ինքը դիմեց ինձ, Հա, որպեսզի ձայնը ձայնագրեն։ Ինքը շատ լավ բան էր։ Ճիշտ է, թվացալ մի փոքր թանկ է երևում, որովհետև բան գործիքներ է օգտագործվում մի քիչ թանկարժեք, բայց արժի։ ինչքան է արժեքը։ Եթե չեմ սխալվում 9000 քանիս է։ Դա երկու հատ տպագրած գրքի գինը։ Մի խոսքով։ Հա, Հետո ճիշտն ասած հիվանդությունս ինձ հետ գցեց իմ մտահղացումներից, իմ պրոյեկտներից, որոնք ուզում եմ անել։ 3 տարի հետ մնացի շատ բանից։ Հիմա նոր բացահայտում եմ ինձ համար այս անցած 3 տարիները մարդկության մեջ, քաղաքի մեջ, երկրի մեջ եւ այլն, պրոյեկտների մեջ ամենակարևորը, որ հիմա արագ ուզում եմ հասցնեմ այդ ամեն ինչը նույն արդիբուկը վերականգնեմ ու շատ ուրախ եմ, որ Մկրտիչ Արզումանյան մի մասը ստորագրեց, շատ ուրախ եմ, որ Մկոն շատ զիլտիպա, մենք իրար հետ մուլտիկներ ենք արել Ռոբի հետ եւ Դավիթի հետ։ Մի խոսքով, ինքան բան կա արած ու իսկ հատ այս հարց անպայման ուզում եմ ձեզ տան, որտեղ իմ ամենասիրած ֆիլմերից մեկն է Մեծ պատմություն փոքր քաղաքում։ Հա։ Այդ ֆիլմը ոնց իրականություն դառավ։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, չգիտեմ իմացել եք թե չէ, այս վերջերս այդ ֆիլմի backstage կադրերը TikTok-ում է հայտնվում ու ասենց վիրուսային տարածվում է։ Ու այդ ֆիլմը մի քանի ամիս առաջ նորից արդիական էր դարձել Հայաստանում ու շատերը խոսում են այդ ֆիլմի մասին նորից TikTok-ի շնորհիվ։
ամբողջ ֆիլմն են ցույց տալիս, թե Չէ, կտորներ տենց նկարներ էր հայտնվել ու մարդիկ հիշել են, սկսեցին տարածեն ու նոր սերունդը իր համար բացահայտեց այդ ֆիլմը։ Ես քանի որ TikTok-ից էլ հեռու եմ դա, իսկ պետքա բացատրել տես բաները։ Էդ էր հետաքրքիր։ Ֆիլմը նկարահանելը Գոռ Կիրակոսյան։ Գոռ Կիրակոսյան իմ ամենամտերիմ ընկերներից մեկի տղան է, ու իմ Սանիկն է։ Հա։ Ու Գոռը երբ որ կինո ինստիտուտը ավարտեց Լոս Անջելեսում, ինքը շատ փոքրիկ էր, իրանք տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ, այնտեղ է մեծացել։ Ու ավարտեց ու ինքը մի քիչ փոքր ժամանակ ասում էր, ես որ մեծանամ կինո նկարեմ, քեզ անպայման նկարելու եմ, այդտեղ ասում է դու մեծացի կնկարես։ Մեծացավ, եկավ ասեց ուզում եմ նկարել։ Ընդ որում ամենայինց համար անհաջող ժամանակ։ Մոսկվայում ունեի նկարաններ, ստեղ էի ներկայացում անում, մի խոսքով խառն էի, ասում էի Գորջան, այդ ֆիլմը երիտասարդների համար է, երիտասարդները պետք է խաղան, ես ինչի տեմպ է այդ բան։ Չէ, դու ինձ խոստացել ես հենց փոքր վախտանից, որ պետք է խաղաս, ասի լա։ Ես այդ ֆիլմում կխաղամ դեր, որը որ ուրիշ նորմալ դերասան կհրաժարվի խաղալ։ Իրա մտքով է չանցավ, ասեց որ դերը։ Ասի այդ պարկացի ձերը։ Ընդ որում երկու հատ Մահացած պարկած մարդու, հա։ երկու պարկած մարդ են։ Լավ էլի դու ասի հա իմ պագոները չեն գնի, ես մեծ աճիկով դրանք խաղամ։ Ու ես կարճ խելքով չեք պատկերացնում։ Մտածում եմ որ մի քանի օր կնկարվեմ, կվերջանա, թողնեմ կգնամ իմ գործերի։ Մտքովս չէր անցնում, որ դա ամբողջ ֆիլմում այդ անտերը դրածա, ես էլ մեջ եմ։ Բոլոր անդար շոյերը փոխել, անդար մի խոսքով։ Բայց շատ հետաքրքիր, որովհետև սցենարը հուշել էր իրան Նարան երկշույի։ Հա։ Ու Գոռը դրա այդ Նարայի պատմածի հիման վրա գրեց այդ սցենարը։ Շատ հետաքրքիր էր ու մեր երիտասարդ դերասանները այդտեղ շատերը հայտ եկան, շատերը նոր սկսեցին նկարվել ու բավականին հաջող, բավականին անուն հանեցին, շատ երիտասարդներ, անգամ հիմա վախենում եմ մեկի անունը տամ, մեկին եմ մոռանամ, բայց շատ լավ էր։ Ու ֆիլմն է ստացվեց, Գոռը շատ լավ աչք ունի, շատ լավ ձեռք ունի, ինքը մոնտաժի պապան է, ռեժիսորի Դվայորդնի եղբայրն է, ու ընդհանրապես իր նկարած ֆիլմերը հետաքրքիր են շատ։ Եվ Կորած մոլորածը, եւ բանը Սևազգեստ կանայք, եւ այս վերջերս որ նկարեց ֆիլմը, հիմա գնում է էկրաններին։ Մոլա Գողության մասին ֆիլմը։ Հա, երեխային որ գողանում են, ուզում են գողանալ։ Հա, դա չեմ տեսել։ Մի խոսքով Գոռի բոլոր ֆիլմերը հաջող են։ Հա։ Ու մանավանդ այդ ֆիլմը ինքը շատ տարօրինակ կերպով իսկ առաջի իր դեբյուտային աշխատանքը որպես ռեժիսորի Ռոմեո Ջուլիետն էր։ Շատ հետաքրքիր։ Հայերեն ռիմեյքը։ Հայերեն ռիմեյքը, բայց այնտեղ հետո թարգմանեց անգլերեն, իր ոնց որ կուրսային աշխատանքն էր, հա։ Հետաքրքիր է։ Իսկ Մոսկվա տեղափոխվելու այդ վերջի մագիկան սերիալի պատմությունը ոնց է եղել, որտեվ երևի շատ քիչ, համենայն դեպս ես շատ չեմ տեսել ռուսական մեդիայում հայ կերպար, որ այդքան դրական է ու այդքան սիրված է բոլորի կողմից, համ մեր, համ ռուսների, դա ձեր կերպարն էր այդ ֆիլմի մեջ։ Շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Ընդհանրապես առաջարկները շատ ավելի շատ են, քան ֆիլմերը, որոնցում նկարվել են, որովհետև հիմնականում ապուշ առաջարկներ են։ Այդ անիմաստ կերպար, կարծրատիպային կերպարներ, այլ սպորտային շարված ծնկերը ուռած, անպայման մի խոսքով։ Ես հրաժարվում եմ այդ ֆիլմից։ Չնայած այն, որ ասում են խիղճի կորսրած մարդիկ դե նկարվելի փողակստանց, ամեն փող չի ուտվում, հնարավոր չի դա մարսել։ Իսկ այդ ֆիլմը ընդհանրապես երկու ֆիլմ կա, որոնք որ ես չեմ էլ ուզում հիշեմ։
մեկը կուրորտնի ռոման ֆիլմներ, վաղ 90-ականներին նկարահանվեց, եւ մյուսը իմ մեծ հայկական հարսանիք։ Ինքը այն հաջողված ֆիլմը չէր, որը կարող լիներ։ Չնայած շատ լավ ռեժիսոր նկարեց, շատ լավ դերասաններ են, բայց այն ինչ որ ինքը կարող էր դառնալ, չդառավ։ Մնացած ֆիլմերը, որ նկարահանվել են, բախտի բերմամբ այն ռեժիսորների հետ եմ աշխատել, որոնց հարգանքով եմ մոտենում ու ֆիլմերն էլ լավն են։ Ու տվյալ դեպքում հայտնվեց «Последний из Магикян», վերջին Մագիկյանը ֆիլմը, որը Վիաչեսլավ Մուրուգովի մտահաղացումն էր։ Ինքը STS հեռուստաընկերության գլխավոր պրոդյուսերն է, հրեա ազգության։ Ու հետո որ մենք խոսում ենք, ասեց, որ գիտես, իմ փեսան հայ է, քրոջս ամուսին է։ Ու ամեն անգամ, երբ որ շաբաթը մեկ մեր տանը հավաքվում ենք ճաշի, շատ նորմալ ճաշը ընթանում է, բայց վերջում հայրիկս ու փեսաս սկսում են իրար հետ խոսել, ով ավելի հին, ով ավելի խելացի, իրար հետ վերջում կռվում են, փեսաս գնում է։ Հետո նոր բարышում են։ Ու տենց ասում է, հերթական անգամ թողեց գնաց, երեխան ու քույրս մնացել էին տանը։ Առավոտյան արթնանում եմ, որ գնամ գործի, տեսնեմ Ֆիլիմյանիկս պարկածա բազմոցին, «Последний из Магикян» գիրքն է կարդում Ֆինիմոր Կուպերի։ Ու աշկից առաջ ասում է, այդ Մագիկյանը դառավ Մագիկյան։ Ու տենց գալիս է Էդուարդ Նիլոյան, Yellow Black White բանի կինոստուդիայի բանին, ասում է, լսի, մտքովս սենց ֆիլմ անցել, չգիտեմ ոնց, բայց որ լինի Մագիկյան։ Ու Էդուարդ Նիլոյան պատվիրում է բելարուս եւ ռուս հեղինակներին, որոնք գրում են։ Ֆիլմը ընդհանրապես ոչ մի հայ ուրիշ ֆիլմում չկար, բացի Էդվարդ Նիլոյան, որը առանձնապես կապ չուներ ֆիլմի հետ, ինքը կինոստուդիայի տնօրեն էր, հա։ Սցենարի ստեղծելու մեջ գործ չուներ։ Չէ, սցենարիստը ռուսները, բելարուսներ էին, պրոդյուսերները հրեա էր, աբխազ էր եւ վրացի էր, հիմնականում աշխատողները ռուս էին, ռեժիսորին պետք է ընտրեին, Մուրուգովը ասել էր, որ ես ուզում եմ ժամանակակից հետաքրքիր ռեժիսոր լինի եւ ընտրել էր Ռեզո Գիգինիշվիլին, որը այն ժամանակ երիտասարդ իսկապես անուն հանած բանն է կոմենկոմ, պլյուս ինքը Միխալկովի փեսան էր, այտենց ահագին իրան տեղ էին տալիս։ Ռեզոին էր ընտրել։ Ու մեր առաջի հանդիպանը Ռեզոն եկավ, ասեց, գիտես, ես հայի մասին կինո չեմ նկարի, որովհետև ես հայերին չեմ սիրում։ Ոնց որ արունը տվեց գլխիս, ես պատրաստ էի դրանով խեղդեի։ Ինձ է երիտասարդ մի կերպ ինձ Էդիկ Էյլոյան հանգստացրեց, վերջի ջահելը։ Նոր հետո իր կնոջը Նադիային Միխալկովը խնդրեցի, որ ասի մատ ամուսնուդ կարգի հրավիրի ու բեր Երևան։ Այն ժամանակ Թբիլիսի Մոսկվայից չէին թռնում ինքնաթիռներ։ Այդտենց իրանք եկան Երևան։ Ես դիմավորեցի, ինքը շատ բան ընկալեց, թե ինչի պետք է գար դիմավորեր։ Ու ասի մեկը ժամանակ կա մինչև մյուս ինքնաթիռը, պետք է հյուրանոցում մնաք, գնանք ջազ կլուբ, ես գիտեմ, որ դու ջազ ես սիրում։ Գնացինք Մանխասի մոտ։ Այդպես մի 2-3 ջազ կլուբեր գնացինք Երևանում։ Սա սիրահարվեց, որովհետև մյուս օրը գնացինք Սևան, Գառնի Գեղարդ, անես քիչ իրան սովորացնում էի մեր քաղաքին, մեր երկրին եւ այլն, սա 10 օր մնաց։ 10 օր ինքն ու Նադյան մնացին Երևանում։ Ու վերջում արդեն ինքը ասում էր, որ ես հպարտ եմ, որ ես Երևանում եմ, հպարտ եմ, որ մենք հարևաններ ենք, ես ինձ իդիոտ եմ եղել, որ այդպես բան եմ ասել, որովհետև Թիֆլիսում ինձ ճիշտ հասկացի, մենք ապրում ենք մի ռայոնում, որտեղ ավելի շատ ոչ մինչև վերջ նորմալ հայեր կային, խուլիգանություն էին անում, ինձ էլ սրսկել էին, որ մի խոսքով ինքը տենց չէր սիրում հայերին։
Հա, ու իր համար ինքը բացահայտեց Հայաստանը, բացահայտեց հայերին ու նկարեց շատ ձիլ ֆիլմ։ Ու ֆիլմի նկարահանման ժամանակ էլ ինքը շատ բաներում, շատ հարցերում իմ կողմն էր կանգնում, չնայած դա ի վնաս նկարանու խմբի էր եւ գումարներ էին զուր ծախվում եւ այլն, ինքը իմ կողմն էր պահում անպայման, որպեսզի լինի նորմալ ֆիլմ։ Միակ իր ցանկությունն էր, ասեց, մենակ այնտեղ ընկերոջը թա են սարքե, կլինի ընկերդ վրացի լինի։ Ասի լավ թողնի վրացի, մենակ պետք է զգուշ լինենք, որ հանգած Միմինոն չկրկնվի։ չասոցացած ֆիլմի Միմինոյի Ու հետ։ բարեբախտաբար տենց էլ եղավ։ Միմինոյի հետ որևիցե ասոցիացիա չեղավ իմ ու թեմայի հարաբերությունները, որը Վրաստանում շատ ձիլ դերասան է։ Բայց պատկերացնում եք Միմինոյի ազդեցությունը ինչքան մեծ է, որ ցանկացած հայ ու վրացու ընկերությունը ֆիլմի հետ են ասոցացնում։ Իհարկե։ Ու հիմա երբ որ հայերի կերպարին անուն են կպցնում, Հա, եթե մենք այն թվերի ֆիլմերը վերցնենք ու վերցնենք այն ֆիլմերը, որոնցում նկարվել է Մհերը Մկրտչյան, գոնե մեծ մասը այդ ֆիլմերի, ինքը ոչ միշտ է բարեհաջող հայի խաղացել, բայց ընենց վարպետորեն է ներկայացրել թեկուզ այդ կերպարները մի քանի հատ։ հա, Միմինոյի մասին չի խոսքը մյուս ֆիլմերի մասին, որ մենք մինչև հիմա լուսավոր ենք հիշում դա ու ինչ խոսք Ֆրունզիկ Մկրտչյանն է խաղում։ Այ դա կապված է նրանից ոնց ես ներկայացնում ու ոնց են սցենարիստները վերաբերվում քո կերպարին ու քո խոսքը լսում։ Ոնց մեր սցենարիստները ամեն անգամ խորհրդակցում էին ինձ հետ, ոնց հայկական բան ստան, հա։ նիստուկացը անել, ոնց այդ բարեկամների նկարները պատից կախված եւ այլն եւ այլն։ Հա, Ու Աննան Արդովա, ես շատ շնորհակալ եմ իրեն, ինքը շատ ձիլ հայիկին խաղաց, աղջիկներս ոչ մեկը հայ չէր երեխաներից, փոքրը Անուշիկը դեմ արդեն մեծա 18 տարեկան անցա, իսպանացի էր, իսպանացի ու ռուսի խառնուրդ, երկրորդ աղջիկս հրեա էր, երրորդ աղջիկս ասեցինի ու ռուսի խառնուրդ, այդտենց տարօրինակ ընտանիք էր։ բայց հետաքրքիր ստացվեց։ Հա։ Մի հատ թեմա կա, որ անպայման ուզում եմ ձեր հետ խոսեմ, որտեվ ոնց որ այդ այն թեման է, որ ձեր կարիերայի լրիվ ընթացքում ինձ թվում է ձեր հետ կապված է, էլի, այդ խոսքի ազատությունն է։ Հա։ Ինչքան չգիտեմ դերասանը կամ արվեստագետը ինչքան ազատ պետք է եղնի իր խոսքի մեջ։ Արդյոք խոսքի ազատությունը առողջ ու լավ երկիր ունենալու համար կարևոր է։ Նախ ասեմ, որ խոսքի ազատությունը շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու համար, մանավանդ արվեստագետի համար։ Ու ճիշտն ասած, դու խոսակցության մեջ, եթե չես տիրապետում այդ ազատության արժանինքներին, չպետք է օգտագործես դա քո բանավոր խոսքում, արա դա բեմի վրա։ Հա, իսկ դա ինչ է նշանակում, ոնց պետք է արժանանաս դրան։ Որովհետև կան բաներ, որոնցից դու մինչև վերջ ինֆորմացիա չունես։ Դու ընդհանրապես ազատության կողմը պետք է լինես ու քեզ թույլ տաս ապրես ընենց, որպեսզի կարողանաս ազատ խոսել։ Ազատ խոսել մարդկանց հետ, ազատ խոսել իշխանության հետ, քո ունեցած կարծիքը հայտնես, բայց այդ ժամանակ ես զգուշ լինես, որովհետև քեզ լսում են մարդիկ ու դու իրանք չունես այդ ազատության մեջ օգտագործես հակա բաներ, որոնք որ կարող են մարդկանց գիտակցության վրա ազդի ու դա ազդի երկրի զարգացման վրա։ Դու քո կարծիքը կարող ես ունենալ։ Ոնց ես օրինակ բերեմ։ Ես վերջերս հանդարտում Իմիջիալոց Տիգրանն է Գյուլիան սարքել, բրավո Տիգրանին, բրավո, որ դա կարողացել է ստեղծել, դա մի կողմ, դրա մասին առանձին խոսենք, բայց Նիկոլ Փաշինյանը գնացել էր ներկայացում նայելու։
ու ներկայացումից հետո իրեն թույլ էր տվել վեր կենալ եւ դերասաններին սովորացնել, թե ինչ է եւ ոնց է պետք խաղալ։ Մոռանալով, որ համ իրենից տարիքով մեծեր կային բեմի վրա, համ պրոֆեսիոնալ դերասաններ էին, որոնց դու իրավունք չունես նման ձև խոսես դերասանի հետ։ Դու կարող ես կարծիք հայտնել։ Ու այստեղ, եթե կհիշեք, գնում էր մեծ բանավեճ էր սկսվել, որ որքանով իրենց դերասանները պահեցին, որքանով ազատ խոսքից օգտվեցին եւ այլն, անգամ մի մասը մեղադրում էր, բայց ես չեմ կարող մեղադրել իրենց, որովհետեւ ես շատ լավ հասկանում եմ, որ Տիգրանը եթե արտահայտի այն ինչպես ինքը մտածում է, ինքը կորցներ հանդարտը։ Ես հիմա շատ եմ միգուցե թեժ ասում կրակը, բայց դա տենց էր։ Ինչ-որ մի բան կգտնեին, հաստատ։ Նույնը Մկրտիչ Արզումանյան, նույնը Արծրունը, Հարությունյան, աղջիկները, այդտեղ խոսքի ազատությունը ուրիշ բան է, իրենք կարող են չխոսել, ուղղակի, ու Տիգրանը Գյուլիմյան մի բան կարող էր ասել, որ կներեք պարոն վարչապետ, բայց մեզ ուղղություն պետք է չի տալ ինչը ոնց անենք, դուք կարող եք ուղղակի ձեր կարծիքը հայտնել, մենք ուշադիր կլսենք, ու վերջ, որովհետև այդտեղ մտնել բանավեճի մեջ անիմաստ էր, որովհետև վարչապետը եկել էր արդեն իր ծրագիրը ունեցած, վերջ, դա էր, ու դա ճիշտ չի, երկրի ղեկավարը իրավունք չունի, ու ընդհանրապես, երբ որ ասում են դերասանից դերասանություն արա, քո ինչ խելքի բանն է մտնել քաղաքականության մեջ, մտնել սրա մեջ, նրա մեջ, դա ապուշ մարդը տենց բան կարող է ասի, որովհետև ինձ անվանեք մի ղեկավար, որը ծնվել է ու ուսանել է ղեկավար դառնալը, ես չգիտեմ ինչ որ կրթություն է ստացել երկրի ղեկավար լինելու, բոլորը ինչ որ մասնագետ են։ Էլի Դերասանությունը դա մասնագիտություն է։ Իհարկե, ինչ է նշանակում դու իրավունք չունես, ինչին է իրավունք ունի խոսի երկրից ես իրավունք չունեմ։ Մեր երկիրը այնքան քաղաքականացված է, քաղաքությունը սենց ուղղակի օդում ֆրֆռում։ Հա, ինչ թեմա կպնում ես քաղաքականացված է արդեն էլի։ Ուզես չուզես։ Դրա համար նայած որքանով ես դու ինքդ քեզ թույլ տալիս, ինքդ քեզ հաշիվ տալիս ազատ լինելու, ազատ խոսելու։ Այդ դա շատ կարևոր է։ Ու դու իրավունք չունես քո կարծիքը կուլ տալու։ Դու պետք է արտահայտես։ Հա, որ չես ասում, հաշտ չես լնում հետդ։ Հա։ Որովհետև եթե ըստեղ չես արտահայտվում, ընդեղ ինչ որ մի բանը փողի միջոցով, ծանոթի միջոցով ես անում, վաղը դու իրավունք չունես խաղաս այն ներկայացումը, որը որ խաղում ես։ Իմ երկու տղաները ծառայել են բանակում։ Ընդ որում երկու պատերազմներին մեծ տղաս գնացել է։ Ինձ հետ միասին, բայց գնացել է։ Ու փոքր տղաս այդ ժամանակ բանակում էր 44 օրյայի ժամանակ։ Ու շատ մարդիկ անգամ բարձր դիրք գրավող բանակում ինձ ասում են տղեկ այդ բանակ են գնացել, դու էլ ես թողում որտե։ Բա հենց իմ տղեն պետք է առաջինը գնա բանակ։ Ես առաջինը հպարտ հայր եմ, պարզ ճակատով եմ իմ տղաներին ուղարկել։ Սիրտս չէ ցավում, ցավում էր, անհանգիստ չէի, անհանգիստ էի, ախավոր, բայց ես չէի կարող այդ տղային ազատեի բանակից։ Ես եթե ազատեին տղաներին բանակից, բա միակուլ բանով խաղար։
Ես իրանք չէի ունենա։ Դրամար թող գնա ծառայեն։ Ծառայեցին, բարով խերով վերադարձան տուն, ես բախտավոր հայր եմ, երկու տղասել կան, իմ գլխից ամպոկ ասել։ Աղջիկս հլը դեր բանակը չի ասել իրան հերթ։ Իսկ թատրոնի դերը ձեր կարծիքով հասարակության մեջ ինչ է, արդյոք պետք է այսօր թատրոն ունենալ, թե չէ։ Ու կուզեի ձեր կարծիքը լսել, արդյոք թատրոնը պետք է ֆինանսավորվի պետության կողմից, թե չէ։ Այդ ոնց որ խոսքի ազատության հետ կապեցի։ Սկսեմ վերջից, դա շատ բարդ հարց է։ 90-ականներից ես ու Արմենը դեմ ենք եղել, որ պետական բնույթ կրեն թատրոններ ու ֆինանսավորվեն պետությունից, որ ավելի ազատ պետք է լինեն, որպեսզի պլյուս բացի ֆինանսավորվելուց պետության թելադրանքի տակ չմնան։ Պետք է իր պետական ստատուսը պահի օպերայի և բալետի թատրոնը, որովհետև մեծ է եւ այլն եւ այլն։ Սունդուկյան թատրոնը, որպես մայր թատրոն, որպես դասականը առաջ տանող, մանկական թատրոնները, տիկնիկային թատրոնը եւ մնջախաղի թատրոնը, որովհետեւ ինքը թատրոնի այն էսթետիկան է, որը բոլորի համար չի։ Ինքը դրա համար պետք է, բայց պետք է լինի, աջակցություն ստանա։ Մնացած թատրոններին պետք է ազատություն տալ։ Ու այդ առումով մենք էլի հեծանիվ չենք հնարում։ Առաջինը շատ հետաքրքիր է Ֆրանսիայի փորձը։ Ֆրանսիայում բոլոր թատրոնի շենքերը, համարյա բոլոր, պետական են, որը որ թատրոնը տալիս է օգտագործման, ունի այդ շենքը գլխավոր պրոդյուսեր, ունի տնօրեն եւ տեխնիկական կազմ, լույսի մարդ, ձայնի մարդ, հավաքարար եւ այլն եւ այլն։ Մի 15-20 հոգի։ Վերջ։ Մնացածը ինքը գտնում է այն խմբերին, ոնց որ մենք ենք, տալիս է իր թատրոնը արենդայով, այդ պատրաստում ես, բեմադրում ես, խաղում ես, արենդա բանին տալիս ես թատրոնի տիրոջը, այսքան գումար, մնացած գումարը քեզ։ Ու դու շատ գրգռված ես այն տիպի ներկայացում անել, ընենց անել այդ ներկայացումը, որ հանդիսատեսը ուզենա գա նայել, այլ ոչ թե ցրիչ աշխատես, տոմսերը դպրոցներով, գործարաններով բաժանես, դա չտեսնված բանը, չտեսնված վատ իմաստով։ Ու ես հետո ինձ կհասկանամ, տենց ռեժիսորներ կան, ընենց բան եմ բեմադրում, որ անպայման չի հիմա հասկանամ, հետո չկա, կինո կա հետոյի համար, թատրոնը այսօրվա է, արդիական է, որովհետև դերասանի կյանքն էլ լավ իմաստով կարճ է, ինչ-որ մի հատված կա, որը դու կարող ես խաղալ, որովհետև գալիս է մի տարիք, երբ որ դու Ռոմեո չես խաղալ, Համլետ էլ չես խաղալ, տարիքդ քեզ թույլ չի տալիս, բայց այն պերիոդը, երբ որ քեզ թույլ է տալիս թատրոնը, ընենց դերասան պետք է անես, ընենց Համլետ խաղաս, ու ռեժիսորը ընենց պետք է բեմադրի այդ Համլետը կամ այդ Ռոմեո Ջուլիետը, ես օրինակ եմ բերում, ամենատարածված այդ պիեսներն են, որ դու արժանի լինես այն ծափարությանը, որը քեզ տալիս է հանդիսատեսը։ Դերասանի համար ամենաերջանիկ պահը գիտեք որն է։ Որը։ Դերասանի համար ամենաերջանիկ պահը, երբ որ ներկայացումը վերջանում է, դու նայում ես դալիճին նայում է քեզ, ոտքի է կանգնում ու ծափահարում է քեզ։ Այդ ծափահարությունները ամենաթանկ բանն է, որը դու ստանում ես ու դա քոնն է, ոչ մեկ չի կարա քեզանից դա տանի։ Այդ հետը տանում ես տուն։ Դրա մասին շատ գեղեցիկ Ենգի Բարյանն է գրել։ Լեոնիդ Ենգի Բարյանը, իմ ամենասիրած կերպարներից մեկը։
այդ ամենաերջանիկ բաղ դերասան։ Ու դու պետք է արժանի լինես այդ ծափահարությանը։ Այսօր բոլոր ներկայացումներն են վերջում կանգնում ծափ տալիս։ Դուրները գա, դուրները չգա, լավը լինի, վատը լինի, էս լինի, այն լինի։ Մի կողմից կարելի ասել, որ գնահատում են դերասանի կամ Աշխատանքը, հա։ ռեժիսորի աշխատանքը, բայց մյուս կողմից էլ ախր այտենց էլ այդ րոպեին ռեժիսորին կամ դերասանին թվում է, թե ինքը զիլ բան է արել։ Հա։ Չգիտեմ, դա շատ բարդ հարց է, բայց թատրոնները պետք է լինեն անպայման։ Թատրոնը, տեսեք, երբ որ մի ժամանակ ավելացավ կինոն, թվում էր, թե թատրոնը իր դերը կգործի։ Հա, կմահանական։ Բայց արիտես թատրոնը կար։ Հեռուստատեսությունը, որ կանդրադառնա կինոյին եւ թատրոնին, բայց երկուսն էլ ապրում են։ Հիմա մանավանդ ինտերնետի դարն է ու թատրոնին շատ դժվար է։ Շատ։ Մանավանդ այսօր արհեստական բանով, բանականությամբ կարող ես եւ ձայնը ստանալ յուրաքանչյուր դերասանի, անգամ դերասանին ստանաս բեմի վրա։ Հոլոգրամով ստանում են, հա։ Հիմա մի քիչ բարդ է, թանկ է, որտեղ մեզ առաջարկում էին եւ ես ուզում էի ինձանից երկու հատ լինի բեմի վրա, ես ինքս իմ այդ բեջի մեջ լինեմ, բայց ցավոք սրտի չենք ձգի, եթե անենք, հետո այդ ներկայացումը իր ծախսը չի փակի երբեք, բայց գալիս է դա։ Դա կան նման գալիս է, ամեն օր գալիս է։ Ու թատրոնը պետք է, որովհետեւ մարդը իր էությամբ սիրում է կողպեքի անցքով նայել անպայման կամ փողոցով գնալուց պատուհանից է նայում։ Հա։ Հետաքրքիր է։ Չնայած ուրիշների կյանքը։ Հա, այ թատրոնը այս է։ Հա։ Դասական թատրոնը ըստ Ստանիսլավսկու օրենքի, երբ որ կա 4-րդ պատը։ Մենք թատերախումբ ենք, որը չունի 4-րդ պատը։ 4-րդ պատը գոյություն չունի։ Իսկ ի՞նչ է 4-րդ պատը։ 4-րդ պատը, որ այն ինչ որ կատարվում է բեմին, կատարվում է բեմում, ու դու չես տեսնում դահլիճը։ Հա։ Այդ դահլիճը անցքից նայում է քո կյանքին։ Մեր պես խումբը չունի 4-րդ պատը։ Իմ շատ գործընկերներ, որոնք դասական թատրոններում են աշխատում, ասում են, որ ես չեմ տեսնում դա հանդիսատեսին, ով որտեղ է նստած, ով ինչ ռեակցիա է տալիս։ Ես ընդհակառակը ես շատ լավ տեսնում եմ հանդիսատեսին։ Ու կարող եմ ասել իմ հյուրերից, ով որտեղ է նստած։ Իսկ դա օգնում է թե խանգարում։ Ինձ օգնում է։ Իրանց երևի խանգարում է։ Ու որովհետև դու նայում ես դահլիճին ու եթե հանկարծակի տեսնում ես այն հանդիսատեսին, որը անուշադիր է նրան այն ինչ որ դու անում ես կամ ասում ես բեմի վրա, դու փորձում ես իրա վրա աշխատել, իրան հետաքրքրացնել, որպես իրան է լինի հետաքրքիր։ Ու մեր ներկայացումները, երբ որ վերաբերում է նաև հանդիսատեսին, մանավանդ մեակուլպան, իմ մեղքը, բայց երբ որ նայում ես դահլիճին, դու զգում ես, որ մեծամասնությանը հանդիսատեսի ինքը իր վրա չի ընդունում, ինքը կողքն է նայում։ Հա։ Կողքինի, դու ես մեղավոր։ Հետաքրքիր է, շատ հետաքրքիր է։ Բայց անունի մեջ արդեն տենց է։ Հա, իմ մեղքը։ Բայց մենք միշտ կողքինին ենք նայում։ Կողքինին ենք նայում։ Հա, շատ հետաքրքիր է։ Իսկ դες ինչն է ոգևորում։ Հայ, դա էլ է շատ բարդ հարց։ Ինձ ոգևորում են իմ երեխաները։ Ես ոգևորում եմ իրանցով։ Երբ որ իրանք փորձում են իրենց կյանքը դասավորել, ու երբ որ դա ստացվում է, ինձ ոգևորում է իմ քաղաքը, Երևանը, որտեղ ես սիրում եմ Երևանը շատ։ Ոչ ամեն ինչն եմ
ընկալում են, ինչ որ կատարվում է իմ քաղաքում։ Ամեն նոր ֆարմացիայի հետ նորություն է գալիս քաղաք, որ ոչ ամեն ինչն է ինձ համար ընդունելի կամ Ընդունելի, հա։ կարելի, բայց միևնույն է, այդ ժամանակ, երբ որ հանգած փնփնթոցա մեջս արթնանում, հիշում եմ իմ ու հայրիկից հարաբերությունները։ Հա, Բաներ կար, որ հայրիկս չէր ընդունում։ բայց ձեր դուր է գալիս։ Այո։ Օրինակ կուկուրուզը, Հա, երբ որ կառուցվեց, ինձ համար ինքը իսկապես զիլ էր։ Կամ այրոպորտը Զվարթնոց հին շենքը, որովհետև ուրբանիզացիայի լրիվ նորություն էր եւ այլն, բայց հայրիկս այդքան էլ չէր ընկալում։ Ոչ նա։ Նույնն էլ հիմա է, կամ բաներ, որոնք որ ես փնփնթոցով եմ մոտենում, բայց տղաներս ավելի շատ փոքր է ու աղջիկս ավելի շատ դերավ ինչ ես դու էլ մեծավարի, մենք չենք ուզում քեզ մեծ տենակ մնա անես ոնց որ զուկաս, բայց զգում եմ, որ ասենք ինձ դուր չի գալիս։ Բայց ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ ես էլ եմ տենց եղել։ Հա, Դա վաղվա օրն է։ Միշտ պետքա ողջունել վաղվա օրը։ Դա որ ես իմ քաղաքից չեմ գնացել։ Այդ հնարավորությունները միշտ ունեի։ Միացյալ Նահանգներ ես գնում եմ 88 թվից։ Հյուրախաղերի։ Այսինքն նորմալ աշխատանքի եւ այլն եւ այլն։ Այն ժամանակ մանավանդ այդ գրին քարտերը բան շատ հեշտ էր ստանալը։ Ու սովետական միությունից գնում էր Միացյալ Նահանգներ գժական էր դա, հա, անհասկանալի էր։ Բայց միևնույնն է, մնում էի, ման էի գալիս, շատ էի սիրում, բայց ուզում էի գայ տուն։ Ես տուն էի գալիս։ Հիմա էր, երբ հիվանդացա, վիրահատեցին, բժիշկը իմ ընկեր բժշկի հետ Միացյալ Նահանգներում պայմանավորվեցին, որ այն ինչով այն բարձրությունը, որ իմ հիվանդությունը ուներ, ավելի շուտ կբուժեն Միացյալ Նահանգներում։ Այնտեղ տեխնիկան ավելի առաջ է։ Ու գնացի այնտեղ։ Ու բժիշկս հնդիկ էր ազգությամբ, մեծ կլինիկա էր շատ, ու վերջում երբ որ ասեց ինչ կուզես, էլ ինչ անենք, ասի բժիշկ անկեղծ ասած, տուն եմ ուզում, Երևան եմ ուզում։ Նա այդ ժպտաց ծիծաղաց, ասես գնա։ Հնարավոր է թույլ չտայի, ասեի մի քիչ էլ մնա, բայց գնա։ Դա քեզ ավելի կբուժի, ու դա ինձ ավելի բուժեց։ Ես եկա վերականգնեցի ներկայացումս ու ավելի լավ եմ ինձ զգում, ավելի հանգիստ եմ ինձ զգում, ավելի կայֆ եմ ինձ զգում։ Կարող եմ մնալ Մոսկվայում, որպեսզի լեզվի պրոբլեմը չունենալ ու մենտալիտետով ինձ մոտիկ այդ քաղաքը։ Ֆիլմերը կար, թատրոնը կլներ եւ այլն, էդ էլ չէ։ Այնտեղ էլ ունեմ լավ ընկերներ եւ այլն, բայց գնամ նկարահանվեմ կամ գնամ ման կամ մեկի ծննդին ուղղակի մարդ տեսնելու, բայց կամ տուն։ Ես իմ տունն եմ ուզում։ Ես իմ Երևանն եմ ուզում։ Իմ Հայաստանն եմ ուզում։ Բայց առաջերտին Երևանս։ Ու նույնն էլ Արցախն էր։ Ես ինձ համար Արցախը բացահայտել եմ 93 թվին։ Առաջին անգամ Արտուր Գրիգորյանի շնորհիվ ու Արտուր Ալեքսանյանի շնորհիվ, Ամարասի Արտուրի։ Իբր ընկել եմ այնտեղ ու ինձ համար հեքիաթ էր։ Ես մինչև այսօր սիրում եմ Արցախը, շատ եմ սիրում ու շատ հարգանքով եմ մոտենում արցախցիներին։ Մեծ ու դա համար ինչով կարող եմ օգտակար եմ լինում։ Եվ պատերազմից առաջ, եւ պատերազմի ժամանակ վերջի երկու կռիվներին այնտեղ եմ եղել, թե ապրիլյանին, թե 44 օրվա։ Չէի կրակում, ես դրա հմտությունը չունեմ, բայց ինչ որ կարող եմ, ինչի հմտությունը ունեի, դրանով փորձում էի օգտակար լինել։ Հիմա էլ Արցախի բալիկներին եմ փորձում օգտակար լինել։ Թվում է թե հեչ բան է, բաճկոններ երեխաներին, բայց դա շատ կարևոր բան է։ Երբ որ տեսնում ես այդ երեխաներին, տեսնում ես, որ մեծամասնությունը ուսման ծառա, դպրոց է գնում ու ձմեռ է գալիս ու ինքը չունի տակ հագուստ, չունի, որովհետև թողել է այնտեղ, իրա տանն է թողել։ Ստեղ պետքա դու օգնես դրանով այդ երեխեքին։ Ու այնքան շնորհակալ եմ
իմ ծանոթների, չծանոթների, ընկերներին ու չընկերներին, որոնք իմ հետ միասին բան եղան այդ իդեայով ու համարյա այդ 400 հատ ինչ բաճկոներ համարյա բոլորը արդեն կան ինչ 2 օր ընդամենը շատ ձիլ է շնորհակալություն Հրանտ ջան, շատ շնորհակալություն զրույցի համար, այն պատանեկան, մանկական ու մեր կյանքի հիշողությունների համար, որ մեզ ու միլիոնավոր այլ հայերի բարգեւել եք։ Ես էլ շնորհակալ եմ քեզ կներես, որ դու ես եմ դիմում, որովհետև դու կարողանում ես մի շատ կայ բան կա մեջը, դու կարողանում ես մարդուն անկեղծություն մեջից հանես։ Հիմնականում ինտերվյուների ժամանակ դու գալիս ես այն թեմայով, որ եկել ես ասես գնաս։ Այստեղ ես անգամ չգիտեմ ինչքան արդեն տևում մեր խոսակցությունը։ Բայց ինձ համար կայֆ էր հիշել, պատմել, ասել, շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն։